Այն, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակություն հաստատած պրոդյուսեր Արմեն Պետրոսյանը ու իր ընտանիքը շքեղ կյանք են վայելում, դա նորություն չէ։ Սակայն շքեղ կյանք վայելելուց պետք չէ դառնալ մեծամիտ եւ մոռանալ անցյալը։ Մեջի դուստրը օրերս Instagram-յան հարթակում հարցոպատասխան է կազմակերպել, որի ժամանակ հետևորդներից մեկը հարց է ուղղել նրան, թե Հայաստանում որ խանութներից է գնում իր կոշիկը։ Մեջի դուստրը ծիծաղելով պատասխանել է հարցին, ասելով, որ ինքը Հայաստանից կոշիկ չի գնում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որովայնի գոտկատեղի հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։